Հարավային Կորեան այսօր համարում են կորոնավիրուսի դեմ պայքար ծավալող պետության գերազանց օրինակ։ Իսկ ինչ քայլի է դիմել այդ երկիրը անցած օրերին։ Ինչպես Ամերիկայի ձայնի նորությունների բաժնի աշխատակից Ուիլյամ Գալոն է ասում, երկու շաբաթ առաջ հեռախոսը Հարավային Կորեայից ստացավ արտակարգ հաղորդագրություն. Սեուլում իմ թաղամասում բնակվող 35-ամյա Մի Լե երիտասարդի մոտ հայտնաբերվել էր այս հիվանդության վարակը։ Հաղորդագրության մեջ կար նաև ինտերնետային մի հասցե, որը սեղմելիս ցույց էր տալիս, թե տվյալ անձը որտեղ է եղել և ուր է այցելել անցած օրերի ընթացքում, պատմում է լրագրողը և շարունակում պատմությունային մասին, որ երիտասարդը եղել է մետրոյում արագընթաց գնացքում, գնումներ կատարել իմ մարդմթերային խանութում, եղել իտալական մի ռեստորանում, միշտ կրել է դիմակ, սակայն այն հանել է ուտելիս։ Նման տվյալներ ձեռք բերելը նախկինում ավելի դժվար և հակաօրինական կլիներ, սակայն համաճարակի դեպքում Հարավային Կորեայի իշխանությունները իրենց վերապահել են մարդկանց անհատական, անձնական բոլոր տվյալները մուտ գործելու իրավունք։ Սակայն այստեղ չեք տեսնի այն, ինչ կատարվում է Չինաստանում կամ Իտալիայում, որտեղ շարժը կանգ է առել պարտադրաբար, բիզնեսները փակվել են հատուկ հրամանների արդյունքում։ Մեծաթիվ երկրներ այսօր կցանկանային վերցնել օրինակ Հարավային Կորեայից, սակայն այդ երկրների շարքում կլինեն շատ պետություններ, որտեղ կարող է բարձրանալ դժգոհության ալիք, որտեղ մարդու իրավունքների պաշտպանները կբողոքեն, որ այսպիսով ոտնահարվում է մարդու անհատական գաղտնիության իրավունքը։ Ուրեմն պետք է հարցնել, որ նժարն ավելի ծանր կլինի՝ գաղտնիության իրավունքը, թե պայքարը ընդդեմ հիվանդության։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։